Այս սիրելիներս, նայեք, տեսեք ինչ լավ եղանակ ա, մաքուր օդ։ Քիչ սառը, բայց հաճելի սառն ա, մաքուր օդ, սիրելիներս։ Ահա, սա էր մեր թութակը, երևի ինչքան ժամանակ ա չեք տեսել, որ միշտ ճվճվոցը գցում ա, տանում եմ բանտարկում սրան, իմ աշխատանքն անում, նոր բերում, ահա, շատ լաչառ թութակ ա։ Սիրելի հետևորդներ ջան, ձեզի մոռացել եմ։ Բացել եմ ու իմ գործերն եմ անում, որտեղ վռազում է, սիրելիներս։ Շտապում եմ, վռազում եմ, շտապում եմ։ Սիրելի հետևորդներ ջան, բոլորիդ բարի լույս։ Այսօր ուրբաթ օր է, բոլորիդ համար լավ օր լինի, և ինձ համար լավ օր լինի, և ձեզ համար լավ օր լինի, օրհնյալ օր լինի, ինչ ասեմ, շատ լավ եղանակ ա, արևոտ եղանակ ա, մեր տներում էլ պետք է տենց պայծառ արև լինի։ Սիրելի հետևորդներ ջան, ասացի մի հատ իրար հետ սուրճ խմենք, դուք էլ սուրճ դրեք, որ միասին խմենք։ Մի քիչ այսօր շտապում եմ։ Գնացել պոլիկլինիկա, եկել դեղեր եմ նշանակել, գնացի մինչև այդ դեղերը վերցրեցի, մի հատ դուրսը ուրիշ գործեր ունեմ, պետք ա գնամ։ Ասի մի հատ վռազ սուրճ խմենք միասին, նոր գնամ այդ գործերին, սիրելիներս։ Մինչև գնացի դեղատուն եկա, մինչև գնացի դեղատուն եկա, ժամանակս անցավ, պետք է որ 11-ին 5 պակաս, 10 պակաս, հա, 11-ին 20 պակաս։ Պետք է այնտեղ լինեմ։ Ձեր մոռացա շաքարավազը երևի լավ չհալեցի։ Ես շատ տաք էլ չեմ կարող խմեմ։ Քիչ հովանա նոր։ Սիրելի հետևորդներ ջան, դե ես որ վռազում եմ, ձեզ հետ չեմ խմելու, ձեզ թողնելու եմ, որ դուք մենակ խմեք։ Ես էլ մի քիչ կսառի հետո կխմեմ, սիրելիներս։ Ինչ եմ ուզում ասեմ։ Հա, սրճից հետո, ասենք, որտեղ եմ գնում գամ, պատրաստելու եմ, այտենց որոշեցի, ահագին ժամանակ սուպ չեմ պատրաստել, բրնձով սուպ, ահա, բրնձով սուպ կպատրաստենք միասին, հենց մեր տան համար մի փոքր սուպ կպատրաստեմ։ Դե սիրելիներս, ձեր սուրճը եթե դրել եք, խմեք, ես էլ իմ սուրճս կամաց-կամաց խմեմ, դեղերս տենամ որն եմ խմելու, որը չեմ խմելու, որ գնամ, որ միասին այդ բանը գնամ գամ ու այդ սուրճը, սուպը պատրաստենք։ Դե սիրելիներս, հա, հիշացնեմ, սիրելիներս, զանգակ կոճակը չմոռանաք, չմոռանաք բաժանորդագրվել, լայքել, ինչի չգրվեք ձեր մեկնաբանություններում, դուք ինչպես եք պատրաստում, ասենք սովորելը լավ բան ա, կարող ա մի հատ գաղտնիություն կա, ես չեմ իմանում, ես ուզում եմ ամեն ինչ սովորեմ ես տարիքիս, ինչ էլ որ գիտեմ, էլի իմանամ։ Այդ սիրելիներս, շատ շնորհակալ եմ ձեր գեղեցիկ մեկնաբանությունների համար, սրտիկների համար, ովքեր սրտիկ չեն դնում, հենց այնց են նայում, բայց խնդրում եմ միայն բաժանորդագրվեք, մի մոռացեք զանգակ կոճակը։ որ մեր ալիքը առաջ գնա։ Դե, սիրելիներս, կհանդիպենք նորից։ Սիրելի հետևորդներ ջան, այսօր որոշեցի մի թեթև սուպ պատրաստեմ, որ առանց սուպի չի լինի։ Պետք է օրվա մեջ էլի մի անգամ սուպ եղեն ուտել, այ բա սրանք էլ տրտրացնում են, չեմ կարողանում նկարահանում անեմ։ Հա, վերջը իրար հետ մի հատ բրնձով սուպ պատրաստենք համով։ Եվ ուրեմն, սիրելի հետևորդներ ջան, արդեն սոխս մաքրել եմ, սոխը, կարտոֆիլը, ինչ որ պետք է մաքրել եմ, հիմա կտրտել եմ։ Ուր ա մեր փայտը։ Քեզ զարմացա։ Մաման դրել եմ ստեղ, որ ասում ա որ ասում ա, էշին նստած, էշին ես ման գալի հիմա։ Դրել եմ ստեղ, հիմա ման եմ գալիս։ Էս դրդրոցները ես շատ անցավ տանը։ Եկոն էս դուռը փակեմ։ Խոհանոցի այդքան շատ չգա։ Հենց մեր կողքի հարևանն է ռեմոնտ անում։ Էս տունը ստացել ենք, ռեմոնտից չենք պրծնում։ Ով գալիս է ռեմոնտ անում, բայց իրանք հիմնական բնակիչ են։ Մինչև հիմա չեն արել, նոր են անում, ինչ անես, պետք է յոլա գնանք։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, սոխս կտրտեցի։ Սոխը կտրտեցի, հիմա գնանք վառարանի մոտ։ Վառարան էլ ասում եմ, գազօջախի մոտ։ Գազօջախը միացրի, յուղն էլ դրել եմ։ Փոքր կաթսայով եմ եփում, քիչ եմ պատրաստում էլի, դրա համար սոխն էլ քիչ կտրտեցի։ Այս ինչ դրդոց է, կարտոֆիլը ավելացրի, սիրելի հետևորդներ ջան։ Մի քիչ էլ մեր բնական էս համեմունքից, որ համը լավ տարածի, մի քիչ էլ չոր ավարտած քաղցր պղպեղ ունենք, արամատապահից, գիտեք։ Մի քիչ էլ չորը ռեհան։ Ահա, հետևորդներ ջան, մի քիչ տոմատ ավելացրեցի, շատ տոմատ պետք չի։ Մի քիչ կարմիր պղպեղ կավելացնեմ։ Մի քիչ ավելացնեմ։ Հիմա ջուրը կավելացնենք։ Բրինձն էլ լվացել պատրաստել ենք, հիմա եռը կգա, բրինձը կլցնենք։ Մի հատ էլ կանաչ պղպեղ եմ մեջը, ինքը շատ մռու է, ուղղակի մի հատ որ եռաց, պետք է վերցնեմ մեջից, այնքան որ արամատ տա։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, արդեն եռում է մեր սուպը, մի քիչ էլ սև պղպեղ ավելացնենք։ Սխտորը ավելացնենք, կտրտած, կանաչին հետո կավելացնենք։ Եվ բրինձը։ լվացած պատրաստ բրինձ։ Դե թողնենք եռա։ Տակը մի քիչ ցածրացնենք։ Թողնենք հանգիստ եռա։ Այ։ Այ վայ։ Սիրելի հետևորդներ ջան, ժամանակն է, որ մեր կանաչին լցնենք։ Կանաչին ասեմ, որ մաղադանոս է և սամիթ է։ Երևի մեջը համեմ էլ կլինի, համեմ էլ կա ոնց որ։ Հա, հենա երևաց, որ համեմ էլ կա։ Երեք տեսակի կանաչի։ Ասեմ, որ շատ համեղ է ստացվել։ Համտեսեցի։ Թողնենք մի 5 րոպե եռա ու անջատենք։ Սիրելի հետևորդներ, մեր շատ համեղ սուգը պատրաստ է։ Դա մի քիչ լցնենք, համտեսենք։ Չնայած համը տեսել եմ, շատ համեղ է, խոսք չկա համեղության մասին։ Իսկ ես պղպեղը մնա, հետո կհանենք։ Համ էլ ով որ կծու սիրում է, կարող է ինքը լցնի ընտանիքում, իմ տղեն սիրում է կծու ուտելը, թոռս էլ է սիրում։ Կարող է ուզենան ուտեն։ Սիրելի հետևորդներ ջան, ահա։ Հələ մի հատ համտեսենք։ Փակենք։ Դե սիրելի հետևորդներ ջան, այսօր վերջացրեցինք իմ հոլովակը։ Մեր շատ համեղ սուպը կվայելենք, մեզ բարի ախորժակ, ձեզ էլ ինչ որ պատրաստել եք, ձեզ էլ բարի ախորժակ, սիրելիներս։ Չմոռանաք զանգակոճակը, բաժանորդագրվել, լայքել, սիրելիներս։ Ես ձեզ շատ-շատ սիրում եմ, կհանդիպենք հաջորդ հոլովակից։ Տեսյուն ձեզ։